Սիրելի հայրենակիցներ, այդ Սուրբ Հովանեսի Մատուռի տարածքի պահով եմ այս վիդեոն նկարահանում, այն որ Անի ջան բողոքելու փոխարեն գործի անցի։ Ես պատրաստ եմ իմ հետևորդներին դիմեմ խնդրանքով, որպեսզի գումար հավաքենք եւ այդ գումարը ուղարկենք Միացյալ Նահանգներից այն անձնավորությանը, ով որ հանց կառնի, հայերեն ասած, վիզ կվերցնի այդ տարածքը մաքրի։ Ես չգիտեմ հիմա տարածքը մաքրվելա թե ոչ, ինչ վիճակում է հիմա կոնկրետ, նոր եմ տեսել վիդեոն, այս վերջերս էլ եղել եմ Սուրբ Հովանես, բարձրացել եմ Սարը, մատուրն եմ բարձրացել, չեմ նկատել երևի ուրիշ կողմի վրա, գիտեմ, որ այնտեղ շատ դախլներ կան, մարդիկ փող են աշխատում, որի հետ իմ դուրը չեկա, որ մատուրի դիմաց տենց ինչ-որ բրիլոկներ են վաճառում, պրիտոմ բրիլոկների վրա մարիխուանայի տերևներ և դրագոններ, բացի քրիստոնեական, հա, այդ ինչ-որ թեմատիկայով, լավ, այդ անցանք առաջ, չգիտեմ ով է պատասխանատուն, ինքը մասնավոր տարածքա, թե պետությանն է պատկանում, ում է պատկանում, ինչի պետությունը չի մաքրում, anyways, ինչևից է, ես պատրաստ եմ, եթե կան մարդիկ, արդար մարդիկ, ովքեր հանց կառնեն, կվերցնեն այդ աշխատանքը իրանց վրա, կհավաքեն մարդկանց և կգնան, կմաքրեն այդ տարածքը, կնկարեն, կուղարկեն, այսինքն նես չլինի, որ փողը վերցնեն և թռնեն, որտև այդպիսի դեպքեր շատ լինում են, դրա համար ես խնդրում եմ, եթե կան մարդիկ, եթե կա ինչ-որ կազմակերպությունը, որ պատրաստ է դա անի և արդեն սկսել են այդ գործունեությունը, ինձ ասեք, ես կդիմեմ իմ հետևորդներին Instagram-յան, հիմա Facebook-ից հետևորդներին էլ եմ դիմում, ինչ անեմ, գումար կհավաքենք, կուղարկենք, թող այդ տարածքը մաքրեն, որտեղ շատ ամոթ է, ինձ համար անընդունելի է, և շատ զայրացնող ես ամաչում եմ, որովհետև պետությունը պիտի մաքրի, իսկ ժողովուրդն էլ պարտավորա սիրի իր հողը ու ցույց տա իր սերը մաքուր պահելով տարածքը, բայց այդտեղ ամեն օր ընտանիքներ են բարձրանում, իրենց երեխաներով, ընտանիքներով են էլի գնում այդ մատուրը, ես տեսել եմ ճանապարհին, ու մարդիկ շատ ջուր են խմում, այսինքն շատ է ջրի շշերն են, որ իրանք իրանց հետ չեն տանում, այնտեղ նույնիսկ ճանապարհին ջուր է վաճառվում շշերով, այսինքն ամեն կերպ մարդիկ այդ տարածքի վրա փորձում են փող աշխատեն, ես դրան նորմալ եմ նայում, ինչքան էլ գեղեցիկ չէր այդ տեսարանը, խաչքարերի միջի այդ առևտուրը, բայց հիմա դրա մասին չեմ խոսում, եթե կան մարդիկ պատասխանատուներ, ովքեր կանեն առանց մեր օգնության, Աստված ձեզ օրհնի, իսկ եթե չեն անի և կա մարդով, որ կուզենա կազմակերպի ես ամեն ինչը, ինձ գրեք, ասեք, ես գումար կհավաքեմ, կուղարկեմ էստեղից, գնացեք այդ տարածքը մաքրեք, խայտառակ չլինենք, մերսի։ Սել մեր պատկերը, խնդրեմ։ Sen